Պարոն Մնացականյան, գիտեք Ռուսաստանի սահմանափակումների մասին, կոնֆլիկտների մասին, դες այս ուղղությամբ հարցադրում է, պարոն Կարապետյանը, պարոն Կարապետյանը տեսավ կոնֆլիկտի մասին խոսքը, հայտարարել է, որ կոնկրետ ուժեղ քայլեր են ձեռնարկելու Ռուսաստանի իշխանությունների հետ բանակցելու, որպեսզի հնարավորինս այդ սահմանափակումները հանվեն և մեր Բնականաբար հնարավորինս բոլոր քայլերը ձեռնարկենք, որպեսզի օր առաջ բացվի սահմանները տնտեսվարողների համար, որտեղ ինքներս արդեն ձկնաբուծարանները լուրջ խնդրի առաջ կանգնած, լոլիկում արդեն սուպերմարկետում լոլիկներ գինը օրեր են լինում, իջնում են մինչև 90 դրամ, դա նշանակում է, որ առնվազն 70 դրամով է սուպերմարկետը վերցնում, իսկ այդ ինքնարժեքի մեջ չի կարող տնտեսվարողը ուղղակի վնասով դուրս չգալ։ Պլյուս դրան արդեն մնացած ոլորտները, թե ծաղկի շուկան արդեն բոլոր տեղյակ, թե ինչպիսի գնահատումներ տեղի ունեցել և ինչպիսի վատ պայմաններն է, վերջերս մի ջերմատնային տնտեսություն է ծաղիկ աճեցնում, որը մոտ 50-60 հազար դոլարի ծաղիկ էր, ուղղակի հանել էր, այրել էր։ Ու այս խնդիրների մեջ ինձ ամենաշատը նյարդայնացնում է իշխանությունները ցինիկ կեցվածքը, որ մի 4-ը բեռնատար կամ 5-ը բեռնատար հանել են Լեհաստան ու խոսում են եվրոպական շուկա գրավելու մասին, հա, դիվերսիֆիկացիայի մասին, դիվերսիֆիկացիա անելու համար առնվազն 8 տարի բարձրաձայնում, որ մեր պտուղ բանջարեղենները ունեն որակի խնդիր, պետք է պետական հստակ քաղաքականություն, միջամտություն, որ այդ որակի խնդիրը չունենա, պետք է հստակ քաղաքականություն, որ ցանկացած մթերքի արտադրության մեջ լինի հետագծելիություն, որպեսզի տնտեսվարողը, արտահանողը փորձի ֆերմերից գնել, հասկանա ինչ պարտանյութեր, ինչ թունաքիմիկատներ, ինչ տարբեր այլ նյութեր է օգտագործել, որը համապատասխանում է եվրոպական չափանիշներին, թե ոչ։ Եվ ընդհանրապես այս մեծ բիզնեսի, մեծ առևտրի մասին պատկերացում չունենալով, մարդկանց հասցնելով այս վիճակին, ու սենց թեթև, ոնց որ Արցախյան պատերազմի ժամանակ էր, չէ՞, մի հատ ԱԹՍ էին խփում, 85 գլուխ գալիս էր, այդ ԱԹՍ-ն ցույց էին տալիս, ասում էին, գետնից հաղթեցինք, հաղթում ենք, նույնը տնտեսության մեջ է։ Մեր տնտեսվարողները շատ վատ վիճակի մեջ են ու բնականաբար մենք որպես կուսակցության ներկայացուցիչ և մեր կուսակցության ղեկավարը բոլոր հնարավորինս քայլերը պետք է ձեռնարկենք, որ օր առաջ սահմանները բացվեն։ Դեպի կամերաները կթեքվեք։ Ընտրությունից առաջ է եղել, ասեմ ուրեմն քրոնոգրաֆ, տեսեք, եթե քրոնիկոնին հետևեք, նման դեպք եղել է 2024 թվականին, նման դեպքեր եղել են 2023 թվականին, ասեմ ավելին, 2024 թվականին Ռուսաստան Ռոսխոзнadzորի կողմից առնվազն 3 նամակ է եկել մեր սատունի որակի հետ կապված խնդիրներով և բացարձակ որևէ պատասխան չի հետ դարձել այդ նամակի տեսքով Ռոսխոзнadzորի։ 2024 թվականին 19 ընկերություն գցեցին սև ցուցակ, եթե կհիշեք։ 2025 թվականին էլի ծաղկի շուկա հետ նորից աստիճանաբար բացեցին, հիմա նորից այսքան զգուշացումից հետո փակեցին։ Ես չեմ կարող քաղաքական գնահատական տալ, ասել քաղաքական ենթատեքստ ունի, թե տնտեսական, բայց եթե տնտեսական, քաղաքական ենթատեքստ ենթադրենք չունի տնտեսականով, եթե պետությունը այս 8 տարի կարողանար ճիշտ կազմակերպել և խոսել շուկայի դիվերսիֆիկացման մասին, խոսել, խոսել, խոսել ու ոչինչ չանել, մենք այսօր այս վիճակում չէինք լինի։ Ասում են, որ Ռուսաստանը պաշտոնական Մոսկվան պատժում է Հայաստանի քաղաքացիներին Նիկոլ Փաշինյանի ընտրելու համար։ Ես բերեք մեկնաբանություն չտամ, որտեղ ես իրականում քաղաքագետ չեմ, չեմ կարող որևէ մեկնաբանություն տալ, ես խոսում եմ գյուղատնտեսության ոլորտից, ես խոսում եմ գյուղատնտեսության մեջ առկա խնդիրներից, որը միջը քաղաքական թիմի անդամ եմ, բայց քաղաքական թիմի անդամ ավելի լավ է, այդ ես չեմ ասում քաղաքականության, չեմ, խնդրում եմ մի մանիպուլացրեք, ես լրատվական դաշտի հետ աշխատել եմ, ինձ համար մասնագիտական, ես սիրում եմ ավելի շատ մասնագիտական ուղղվածությամբ խոսել, որովհետև ես ինձ կոմպետենտ եմ համարում հենց այս ուղղվածության մեջ և փորձում եմ այս հարցերին պատասխանել։ Եվ ժամանակը կա, կերևա, կտեսնեք, քայլեր ձեռնարկվում են, ամեն ինչ արվում է, որպեսզի հնարավորինս կարողանան ընդհանուր եզրեր գտնել բանակցային, որպեսզի կարողանան մեր գյուղմթերքը արտահանվի բնական։ Այդ մի օրվա լուծելու հարցը, որ մի օրվա մեջ կարգավորվի, դա անջատիչ չէ, էլի, հոսանքի, որ այսօր անջատեցի, վաղը կարողանաս միացնել։ Դա իրանից ենթադրում է պրոցեսներ, եւ եթե համաձայնություն էլ կան, բնականաբար որոշակի պայմաններ են լինելու, առաջինը որակի վերահսկման, որակի հետ կապված հետագծելիության ստուգման, որակի վրա աշխատանքի ուղղության հետ կապված եւ ըստ այդ քայլերի հերթականության նոր կսկսի աստիճանաբար բացվել։ Դա միանգամից մի օրվա մեջ չի բացվելու։ Այ Փաշինյանը մի շուրջ երկրագործություն, ասում է, արդեն բավական ժամանակ անցել է, Եթե ընդհանրապես արտահանում չկա, հետևաբար փոփոխություն էլ չկա։ Եթե ընդհանրապես առեսպա գյուղատնտեսական որևէ մթերք չի մտնում ռուսական շուկա, նշանակում է որևէ պայմանավորվածության արդյունք չկա ներկա պահին ու այս վիճակը։ Պարոն Մնացականյան, Սամվել Կարապետյանին պատկանող, նրա ընտանիքին պատկանող Սուալմաբալ առևտրի կենտրոնում կա Երևան City, որը գիտենք ում է պատկանում։ Օրինակ, չեք դիտարկի որպես քաղաքական մի անգամ, որ Երևան City-ից դուրս բերվում պտուղ բաժանումները եւ շաքարին գյուղացու մթերք բերվում է։ Իսկ կներեք, հազար ներողություն, Երևան City-ում, թե Զորքում, թե մնացած սուպերմարկետներում գյուղմթերքում է։ Մենք հիմնականում նաև տեսնում ենք Բանանը կարող է հայկական չլինի, բանանը Հայաստան չէ չլինի։ Խաղողը այս պահին բերքը դեռ չեն հավաքել, խաղողը չի հասել եւ City-ում կարող է լինել նաև խաղող։ Պլյուս Դալմա մոլում տնտեսվարողը, ի դեմս Երևան City-ների, վարձակալության վերցրել է տարածքը, ինքը գործունեություն է ծավալում եւ վարձակալը ոնց որ ինչ-որ տուն վարձեք, ձեր տան մեջ ապրեք եւ տան տերը գա ձեզ ստիպի, ասի՝ գիտեք, ինչ կա, դուք այս տան մեջ սա պիտի չանեք, նա պիտի անեք։ Նիկոլ Փաշինյանը Դե Նիկոլ Փաշինյան անունը դա անոմալ երևույթ է, դա կոնկրետ մարդու մասնավոր սեփականության դեմ ոտնձգություն է, ինչը շատ վատ հետևանքների է բերելու Հայաստանի թե տնտեսության մեջ, թե քաղաքականության մեջ։ Նման բան ամենամեծ խնդիրներից մեկը հենց արդեն մարդու սեփականության իրավունքի դեմ ոտնձգությունն է։ Ու սա անհետևանք չի մնալու։ Իշխանական ցանկացած կամայականություն քաղաքական դաշտում անհետևանք չի մնալու։ Պարոն Մնացականյան, երեկ ձկնաբույծերի հետ խոսում ենք, որ 25-30 տարի պահանջվեց մինչև ռուսական շուկայում իրենց խաղաղության ճարակիչություն ունենան և Եվրոպական միություն արտահանելու համար նախ նաև մարտիրոսության քայլեր։ Ինչքան ժամանակ ձեզանում կպահանջվի, որ այս տնտեսվարողների հարցը լուծվի և ձեր քաղաքական ուժը ինչպես կարող է աջակցել այս դեպքում ձկնաբույծներին։ Տեսեք, Եվրոպական միության հետ կապված մի քանի գործոններ կա, որ չգիտեմ ինչի, տեսեք, Պապոյան Գևորգի հետ հիշում եք, երբ որ մեր Գրիգորյանը խոսաց, անդադ շեշտում ասում է թարմ ձուկ, պաղեցված ձուկ, իրենք թեման թեքում են սառեցված ձկան հետ, դա պատահական չի։ Առաջինը այն թարմ ձուկը եւ պաղեցված ձուկը, երբ որ հասնում է Ռուսաստան, հասնում է 2 օրում եւ ժամկետների մեջ տեղավորվում է։ Եվրոպական միության շուկա, ես ինքս Եվրոմիություն արտահանող տնտեսվարող եմ եղել։ Եվրոպական միության շուկա արտահանելու համար քեզ առնվազն 10-12 օր է պետք, մինիմում։ Այսինքն պաղեցված ձուկը որպես այդպիսին ուղղակի չի հասնի Եվրոպական միություն։ Դրան գումարած ինքնարժեքի հետ կապված խնդիրներ կան։ Այն հակաբիոտիկները, այն նյութերը, որ մերոնք են օգտագործում ձկնաբուծության մեջ, եվրոպական ստանդարտներին չեն համապատասխանում։ Եթե եվրոպական ստանդարտին համապատասխանող հակաբիոտիկներ եւ այլ նյութեր օգտագործեն, արդեն ինքնարժեքի մեջ ընդհանրապես չեն տեղավորվում։ Ինը ինքնարժեքը բարձրանալու եւ մրցունակ չեն լինել։ Այս ամեն ինչը, որ մենք տեսնում ենք եւ տեսնում ենք մեծ մակարդակով, ինչ է տեղի ունենում ու խոսում ենք բարձրաձայն մենք, շատ ժամանակ չի անցնում։ Մեր խոսացածը չի անցնում, որովհետեւ իրանք եթերով կարողանում են փոկել այդ փոքր սենց հաղթանակներ ցույց տալ, գրավեցինք շուկան, էս արեցինք, էն արեցինք, մտանք մեր Բալթյան երկրներ, ու այդ նվազագույն, այդ ծիծաղելի փոքր քանակները խոսում են 5 մեքենա 100 տոննա հանեցինք Լեհաստան։ Ծիրանի արտահանման մեջ, ընդհանրապես պտուղ բանջարեղենի արտահանման մեջ մի տնտեսվարողը կարող է 5 մեքենա նույնիսկ փչացնի թափի, որ դա խնդիր չի ծագում էլ, իսկ այսօր 5 մեքենա արտահանել ինչ որ մի հատ լեհական խանութների ցանց ցույց են տալիս մեծ ձեռքբերում։ Հենց էս է խնդիրը։ Շնորհակալություն։